Այ, գլուխս ոնց որ այն մանկական խաղահրապարակների մաշած բատուտներից ելնի։ Մլվում է։ Նռում եմ ցավից։ Ես չեմ հասկանում, ինչքան անկատար երազ կա, ես պիտի տեսնեմ։ Ներվերիցս դռում եմ, որ իմանաք ինչ ա եղել։ Այդ ինչ երազ եմ ես տեսել, իբր թազատուն էինք առել, կարի հետ մտել էի Վեգա, ասում է, ես տունը ֆուլ պիտի կահավորվի։ Այդ աշխատակից աղջիկը մոտեցավ, ասում է, կարող ա դուք ձեր տունը նոր եք առել, նորաբնակ եք, ասում եմ, հա որտեղից իմացաք, բա չէ, ուզում եմ իմանաք, որ նորաբնակների համար Վեգան թույն ակցիա ունի, կահույք, տեխնիկա, կենցաղային պարագաների վրա, ընդամենը փաստաթուղթը բերում եք գնման բնակարանի ու անհատական շահավետ մեծ զեղչեր եք ստանում ամբողջ տեսականու համար։ Ես եթե իմացա, սենց աչքերս փեծկլտած, լփլփալով, այ սենց ամեն ինչ վերցնում եմ, կահույք եմ վերցնում, այդ կենցաղային եմ վերցնում, տեխնիկան եմ վերցնում, մեկը հո գմգմփոց չի գալի իմ դռնից, մեկը ողնաշարով ընկել ա դռանս վրա ու ծեծում ա դուռը։ Վայ գժված, մազերս խառնիչ աղանջ հելա, հասկացա, որ երազ ա, գնացի դուռը բացեմ, մեկը ասում ա, Գորիսի մեղր կուզես, ասի չէ, այսքան պախտ եմ ուզում։ Ընկճված հետ եմ եկել, ասում եմ, ոնց կլինի, ես լավ երազ տենամ, կիսատ չմնա։ Վերցրի զանգի Վեգա, ասի երևի երազ եմ տեսել։ Զանգել եմ Վեգա, ասում եմ, ալո, բարև ձեզ, դուք կարող սենց ակցիա ունեք։ Ասում է, հա, ունենք։ Ասի, փաստորեն երազ չէր, ասում է, ի՞նչ է։ Ասի, այդ ակցիան երազ չէր, ասեց, չէ։ Ասի, երազի մեջ երազը մենակ էն էր, որ ես տուն էի առել։ Ես իմ տունն է ձորի բերանա, գոնե քամին այսենց փչի, փչի, շուռ գա անգնի կենտրոն ապրեմ։ Կարն էլ ասում է, մառես, մի նեղ, ինչ հավատում ես կլինի։ Հա, ասի, 6 տարի հավատում եմ, որ ես ու դու էլ իրար հետ կլինենք, չի լինում։ Բայց դե ձեզ ասեմ, գնացեք Վեգա, գոնե դուք օգտվեք։ Այդ թուղթը կտանեք սրահի կառավարչին ցույց կտաք, փաստաթուղթը։ Անհատական զեղչեր կգործի։ Դե ցավ չէ պատասխանելու, թքած ունեմ։